Edgar Իգիթյանի, Տաթևիկ Ադումյանի, Դավիթ Աֆրիկյանի եւ արդեն հայտնի դարձած այլ դերասանների մասնակցությամբ Սրտին հակառակ հեռուստասերիալը շարունակվում է։ Վերջին սերիաներում բավականին հետաքրքիր եւ լարված զարգացումներ են տեղի ունեցել, որոնք էլ հեռուստադիտողների քննարկումների կենտրոնում են։ Հեռուստադիտողների հիմնական մասը ցանկանում է հեռուստասերիալի հետագա սերիաներում տեսնել Գոր Մանեզուկին, իսկ մի մասն էլ կողմ է Ալեքս Մանեզուկին։ Մեկնաբանություններից նաեւ պարզ է դառնում, որ հեռուստադիտողները վերջին շրջանում դժգոհում են հեռուստանովելի ընթացքից, քանի որ զարգացումները դանդաղ են տեղի ունենում եւ այլևս այնքան էլ հետաքրքիր չէ, ինչպես նախագծի սկզբում։ Սակայն առաջիկայում սպասվում են նոր հետաքրքիր սերիաներ, իսկ մի մասի կարծիքով էլ Սրտին հակառակ հեռուստասերիալը այն եզակիներից է, որում շոշափում են պատերազմի ընթացքում եւ հետո տեղի ունեցող խնդիրների մասին, որտեղ խոսվում է արցախյան հողերը վերադարձնելու եւ հույսի մասին, որը չպետք Քեմարի։ Գլխավոր դերերում են նաև բոլորի կողմից ճանաչված Մաշա Թորոսյան և Արման Բեկյանը, ովքեր իրական կյանքում նշանադրված են։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչ կարծիք ունեք դուք։ Արդյոք հեռուստանովելում տեղի ունեցող զարգացումները ձեզ դուր են գալիս։ Ինչ փոփոխություններ կցանկանայիք տեսնել Սրտին հակառակ հեռուստասերիալում և որ դերասանին եք ավելի շատ սիրում։ Նաև անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին հետագայում կարևոր նորությունները բաց չթողնելու համար։ Վերջում սերը կհաղթի։ Վերջում գորը կհաղթի։ Հադրուցի ման է։ Հադրուցի։ Տեսեք ինչով են զբաղված մեր դերասանները աշխատանքի ժամին։ Երբ որ ազատ։ Դա կարևոր է։ Շահորդ, մենք հենց նոր ենք ավարտել մեր նկարահանումները ու մի հատ նայեք ինչ սիրուն ձյուն է գալիս։ Ժողովուրդ ջան, նայեք ընկերներս, Սյոմիշ Նիկոլաշատկում ինչով են զբաղված։ Ինչ? Ինչ է? Մի տարի է սարել ձորեր անտառների միջով անցնելուց հետո եկել ու բռնել տարել են բանտ։ Գա։ Երեխուս վրա գործ են արուց։